Արժանավարիր քահանայր և սիրելի ներկայեր, եկեղեցուի ստաստերաչարան համսախում պիկովում էին հարի եկածեց փորորդ։ Այս էլ ասախոսության միտն է հայ ճարդարադիրությունը գիրիկ յոթակավորության շրջանի, որ գիտի ներկայացնել ճարդարադետ դաստր Մարկով Քրոնգնա։ Հայկական ճարդարադետության պատմության մեջ գիրիկ ճարդարադետությունը ունի իր ուրույն թիմակիցը։ Հայեր իրենց հետ կենի, հայկական եկեղեցվով երկընցան գավեց հայ ճարդարադետության քաղաքները։ Սակայն, գարդ ժամանակի մեջ, պաշտպանողական գարիցները ստացան առաջնահերթություն հիրիկի մեջ վերաբրած հայեր մոտ, նկատի ունենալով, որ անոնք շրջապատված էին մեծաքանակ ճշմամիներով։ Այս գարիցների մեծ մասը Գանքունի այսօր և զբոսաշրջիկության կարևոր խթանները մեկն է տարածքաշրջանի մեջ։ Դասախոսության ընթացքին դաքտոր Մարկո Բրամբիլա պիտի ներկայացնե ընդհանուր պատմական ակնարկը գիրիկ յոթակավորության և հայ ճարտարապետության նոր թիմակիցի հաստատման շուրջ։ Դաքտոր Մարկո Բրամբիլայի ուսումը ստացած է արվեստի պատմության և հնագիտության ջուվելիերս Գերմանիո մեջ, միաժամանակ ուսանած է ճարտարապետություն Փարիզ և նաև մասնակիտացած է պատմական հուշանոթողներու պահպանման մեջ Հռոմ։ Ան ճարտարապետ է և մասնակետ է ճարտարապետության պատմության իմասնավորի հայկական և իսլամական ճարտարապետությանց։ Դաքտոր Մարկո Բրամբիլա գաղթի Լոս Անջելես և աշխատի որպես ճարտարապետ։ Այժմ դաքտոր Մարկո Բրամբիլա արդեն ասի արդեն դեսակ մա ավելի հեռուզան եմ ավելի հատրում։ Աս տրադիշն մը երազ է արդեն, ու անչյան դարի զդիկ զեղդություն ունեցանք աշ սրային ներս, և գարձեն բաճարը, որ ինձ հրավեցին, որտեղ շատ երգար չխոսեցան, ուրեմ Ուրեմն այսօրվա մեր զեկույցի թեման է հիմնականում գիրիկյո հայկական ճարտարապետությունը։ Բայց գիրիկյո հայկական ճարտարապետությունը ընդհանրապես հասկանալու համար պիտի նախ և առաջ հասկանալ գիրիկյո թագավորության էությունը, ինչպեսությունը, որպեսզի գնանք անոնք ևս այն ճարտարապետության հասնի։ Գիտեք, իրականության մեջ, հայկական իրականության մեջ գիրիկյո թագավորությունը ինքս ինքը մի շատ յուրահատուկ ներկայացումն է, վերգեր պարն է, պատկերացրեք հազար տարի ասկի առաջ Հայաստանի մայր հողև են, մոտավորապես փոքր փոմպը նախարարական իր շրջապատով, գծըք է հազար կիլոմետ գկավ է, դեմ ու որ չեր գիրկուր է, տեսակ բա կաղափարում էր թերևս, գահաստակվի, բզդիկ իշխանությունը գսարքվի և անգի վերջը գտարվան թակավորություն և երեկ ավոտնարի գավրի։ Եվ շատ էագան է հայկական ընդհանր հես նշանգույթի մեջ։ Հիմա գնակսել, որ այո աշրջանը հայերին լման անձանոտ չէ, պյուզանդական թարաշրջանին, նորեն այս շրջանի մասին գխոսին, այստեղ միշտ եղած են փոքր հայ կաղութներ, բայց հիմնականում 9-րդ տարի վերջերին, երբ արաբական արշավանքներեն վերջը, արդեն հայկական ոչ մեկ թակավորություն հավականին մեծ թակավորություն, որ այսօրվա Հայաստանին ետ համեմատեր, նոնահորապես 5-6 անգամ ավելի մեծը։ Այս թակավորությունը գաբրի մինչև 11-րդ տարի մեջտեղները, այսինքը 1049 թվականին հյուզանդացիները գահաղթեն, բակրադունիներին անիմքը կրավեն և անգևերջը, ինչու այս գծություն եմ, որովհետև այս շրջանին մեջը շատ հետաքրականը, երբ Սելջուկ արաբները գնել ներս կմտնա, այսինքը Իրանի վրայով գենդրոնական ասիայի ընկուկան, դեպի այսօրվա Թուրքիան, հետաքրական է նաև, որ երկու ձովի ափերը առաջի շրջանում պյուզանդական գասությունը գնա բահել իրեն համար։
Եվ քանի որ հայերին դուզանդական վերջությունը միշտ օգտագործել սահման պահպանելու համար, շատ ֆերքի մոտ էր, որ հողամասեր կուտա իրենց, կսեցուք եկեք երկու ադալ ամրոց կուտան, որտեղ մորեն սերջուկներին դիմացը թող պաշտպանվին։ Իհարկե սա վերջի վերջո չաշխատեր, որովհետև սերջուկները երևանության մեջ վերջնապես կամաց-կամաց մոդենալով արդեն այս շրջանն էլ Անտալիայի բնան գրավել եւ վերջի վերջո արդեն հաղթելով եւ ստանալով Կոստանդինոպոլը ստացվի մեծ ոսմանական գայցություն։ Բայց ինչ որ մեզ կերակրեմ, կարևորը, որովհետեւ Բագրատունիների ժամանակ Բագրատունիները ստեղծին, ինչպես գիտեք, Անի քաղաքը։ Անի քաղաքը, որ ինչպես ասի աշճամփան, ոթ 1100-1200 կիլոմետր է, շատ կարևոր է հայկական Կիլիկիայի ճարտարապետության աճման պատճառը, որովհետև ճիշտ է, Անին եղավ մեծ շատ կարևոր քաղաք, վերջը լիքը փաներ հոնդեր գործանվեցին, տարաշրջանները մոտավորապես ասոնք են, այսինքն առաջին անգամ 1064 թվականին, երբ արաբները գրավեն, վերջը 1239 թվականին ետքը համարյա հիպոնոմոլներն ալ արդեն անիգը մտնենք, արդեն գավել են ինչ որ մնացածը, արդեն քաղաքը գոյություն չունի։ Բայց քաղաքը, որ երբ հարգանի էր, ինչպես երևի գհիշեք, ուներ իր ստոր երկրյա քաղաքը և հիմնական քաղաքը իր պարիսներով, կարևորը ցույց կտամ այս նկարները պարզապես վերհիշելու, որովհետև այս նույն վարպետներն են, քաղաքորդներն են, ժողովուրդն է, որ վերջի վերջո այս շենքերը սարքել են, վերջ կամաց-կամաց կփոխադրվի Կիլիկիա և հետը կբերե իր ունեցած ճարտարապետական մշակութային արժեքները։ Անի մեջ կարևորը հիշել, որ առաջին անգամվա համար լինելով հայկական ճարտարապետության իրական ռենեսանսի մի պերիոդ, նա ունենք առաջին անգամ ավելի մեծ շենքեր, ավելի դժվար պլաններ շենքերի, ավելի զարգացված շենքեր, գառույցներ և ճարտարապետական սարքավորումներ։ Սա պարզապես հետաքրքրության համար մի երկու նկար ցույց կտամ, որովհետև Հայաստանի ճարտարապետը կոմպյուտերի ուրայով բոլոր այդ շենքերը վերագառուցած է և կոնե հիմա նկարի մեջ կնենք ավելի լավ պատկերացնել, քան թե այն ինչ որ մենք հոնդեր կտեսնենք։ Բայց մեր հիմնական խոսքը Կիլիկիայի մասին է և գիտենք, որ ուրեմն աշճամփան ոտքով մասնա ժողովուրդ, որ ընդհանրապես Ռուպենյան ընտանիքին կպատմարեր, լսենք, որ Բագրատունիներու կարգավի վերաչինին բարեկամներ են եղազե, այս շրջանը կուկան և նախ և առաջ կհաստատվեն այս բզդիկ դեմում, մեկ երկու փոքր քաղաք, մեկ երկու փոքր ամրոց, սա կմատարի արդեն 1080 թվականների շրջանում։ Այստեղ կստեղծեն փոքր իշխանություն, բայց 30-40 տարի վերջը արդեն նա գտան մեծնել, մասմա գրավելով, մասմա առնելով, մասմա նվեր ստանալով, իսկ արդեն 12-րդ տարի առաջին տարիներում գրծան հասնել ճյուրին և արդեն այս սահմանը ավելցավ Կիլիկիո իշխանության, ոչ թագավորության, այդ ժամանակ դեռևս թագավորություն չէր։ Այդ ճյուրին հասնելը ահավոր կարևոր իրականություն է Կիլիկիո համար, որովհետև ունենալով տարբեր նավահանգիստներ, մեկ անգամ են Կիլիկիո իշխանության վերջնակ թագավորության մեջ ֆինանսական ահավոր զարգացում դառնա, որովհետև ապրանքները, որ կուկային, արդեն գնալ այդ միջոցով դաներ բերել, փոխանցվի Եվրոպա։ Իսկ հետումյան շրջանում արդեն բավականին կվերցնալ, սահմանները մեկ-մեկ կփոխվին, բայց կարևորը միշտ այս հարցը նկատի ունենալ, որ օրինակյամը 1200 թվականին Հայաստանը կամ Կիլիկիո Հայաստանը ունենա որոշ սահման Բյուզանդիայի հետ, շատ ավելի մեծ սահման Սելջուկ Հռոմների, այսինքն թուրքերի հետ և լոկալ ինչ-որ տեղական տարբեր ուժերի հետ։ Սա լրիվ կփոխվի, երբ կհասնեն արդեն 13-րդ
տարի մեջ, ուր մենք նոր ուժը գխառնվի թե քաղաքական, թե ռազմական ուժ այդ շրջանի մեջ, որոնք են մոլ իլխանները, որ հաղթելով բոլոր մյուսներ բարավարություններին կսպատեցնեն համարյա բոլոր աշրջանը և կտարնան շատ մերց հարևան հայերուն հետ։ Պարզապես ցույց տալու համար, թե ինչու այս ժողովուրդը եթե փոխադրվեց, ասենք Մայր Հայաստանի դարբեր գյուղերեն քաղաքներեն դեպի Գիլիկիա, ինչքան կարևոր է, որովհետև ընդհանրապես 1058 թվականին մինչև 1441 թվականը Գաթողիկասարանը արդեն հոն էր։ Մի քանի տարի դեղը վստահ չէին, որ պիտի այս քաղաքին մյուս քաղաք կդառնային, բայց երկար տարիներ 150 տարի եղավ Ռոնգլա քաղաքում, իսկ վերջին ասիս մինչև որ նորեն տեղափոխվեցավ Էջմիածին։ Անդելյասներ 1441 թվականին փոխանցվեցավ ասիսից Էջմիածին, իսկ իրականության մեջ վերջը 1930 թվականից վերջը արդեն Գիլիկիո Կաթողիկասարանը արդեն մնաց Լիբանան, ինչպես գիտեք։ Հիմա շատ հետաքրքրական է, երբ մենք խոսենք Գիլիկիո մասին, հիմնականում եղած է երեք թագավորական ընտանիք՝ Ռուբենյանները, որոնց մասին քիչ առաջ խոսեցինք, Հետումյանները և Լուսինյանները։ Ռուբենը, որ ինչպես ասենք, որ առաջին իշխանն է, որ եկավ նախարարն է, որ եկավ այնտեղ հաստատվեց և սարկեց փոքր իր իշխանությունը գամած-գամած մեծնելով, և վերջը Լևոնը, որ դարձավ հայոց առաջին Գիլիկիո թագավորը, և բոլոր ընտանիքով եվրոպական և հայկական մինիատուրների մեջ նա բավականին, հիմջերս իսլամական, ինչպես կտեսնակ, մինիատուրների մեջ բավականին նշված է, բայց Հետումյանները և Ռուբենյանները հիմնականում ճշնամին էին, բայց Ռուբենյանները դղա զավակ չունենալով, շատ անուշի աղջիկներ ունեին, Իզաբել անունով, և Հետումյաններուն մեկը իրեն հեղամուսնանալով միանգամից ստացավ Գիլիկիո թագավորություն։ Թագավորությունը ստանալու ընթացքին այս Հետումյանների ժամանակ իրական նոր իրականությունն մեջտեղ կա այդ շրջանի մեջ, որոնք են մողորները, և Հետումյանները շատ ուժեղ դաբեր ունեցած են մողորների հետ, շարունակ, առաջին օրվան են մինչև վերջին օրը, և այստեղ նրբություն կգա, և երբ ժամանակակից գրքերը կգա, դա միշտ պետք է ուշադրել ունես, որ Հայաստանի մասին խոսվի, եթե Հայաստան պարը գսվի, մենք ունենք հին Հայաստանի մասը, որ թագավորություն չէ, և ունենք Գիլիկիո մասը, որ արդեն թագավորություն է։ Այս շրջանը, երբ մողորները կգան և կհարձակվին, մենք անգամ ենք առնենք, դպրտմեն և կթարնա ինչպես բոլոր երկիները, որ կրաված էին, այսոնց բարից է լոմսորով մուխ գմար է։ Բայց Հետումյանները առաջի օրվան են, գերնեն երկար ճամփորդություն գնեն, և գերտա 6,000-7,000 կիլոմետր է ադանային մինչև միջին Ասիա քաղաքում, ուր որ Մունքեխանը, Չենգիզին առաջին դղան, որ իրենք փոխարին է, հետում է գերտա ամբողջ ճամփա, նախ և առաջ եղբարը գղրգ է, մենք հետ ուսիև մենք եղբար մեղբար չենք հասկանալ, եթե թագավորը պիտի կա, ինքը պիտի կա, ինձ բան չենք ուզեր, ամբասադոր չենք ուզեր, եթե ինքն օրենքերն է, և անգլիի հետ դարիներ շարունակ իրենք ելնեն, իրենք ինքս ինքը գսեն, մենք կբաղակվենք մողոմներին, իրենց մեն ինչ կստանան անոր դիմաց, հուսալով, որ պետք է զինվորական ուժ դարիվեց պայքարելու արաբներու տեմ, և ավելի քիչ իմացված իրականություններ են, բայց 1256 թվականին, և Ուլաքուն գահարձակվի և գահաղթե Բաղդադը, իր զորքերի մեջ կային մեծ հայկական զոր, շատ վստակ դա նշված է, ասինքը կան չէ, պաստված դվյաններ շատ կան։ Եվ Բաղդադ մտնանով օրինակի համար հայկական թաղամասը և հայկական եկեղեցիները ընդհանրապես ոչ մի դեպք գորուս կամ կեսչություն չեն ըսկա, կամ ժողովրդի կողմը, կամ շենքերը հայերելու, փչացնելու, թալանելու հարումով, որովհետև հայերը տեսակմը բարեկամ էին մողորներով։ Ավելի ուշ, արդեն 14-րդ տարի սկիզբը,
Եվ Ղազանը այսի հետաքրական միniaturն է, որովհետև եվրոպական միniaturն է, Ղազանը գծություն է եւ հետո երկրորդ թակավորը, որ Ղազանը իրեն դստի մեկս է դու պիտի գաս եւ մենք Դամասկուսի բալերացին պետք է մասնակցիս մեղեն։ Եվ գրեն, այդ շրջանը, որ մողոլները եւ բարձիկները տարեր շարունակ իրար հետ բալերաց գնային, ընդհանրապես Բաղդադը գմնար Մողոլներուն, Դամասկոս Ալեփոն կմնա արաբներուն, բայց այդ շրջանի վրա միշտ պատերազմներ գտա։ Եվ օրինակ եմ ասած հետաքրական բան կա, որովհետև գծություն է հայերը, հայկական դրոշով, գիլիգիո իրենց դրոշով, որ գահախտեն մամլուկներին իրենց դրոշով, իհարկե մողոլների հետ միասին։ Հետո մողոլական բարեկամ էր եւ հավատարիմ էր Մողոլներին, վերջի վերջով գսպանվի մոգոլի ձեռքովը, որ իսլամի փոխված էր, բայց նա գտնա բարդության մեջ մեկ երկու բանով շատ կարևոր, որ պետք է նշվին։ Մեկ, հայերի միջոցով մոգոլները լեցուն գաբեր կհասնան Եվրոպայի հետ։ Օրինակ եմ այստեղ ինքը իր բարդությունը կհանցնե Փոփին, Վատիկանում։ Իս ինքը կարած է շատ ամենեն կարևոր գրքերեն կամ պատմակ գրքերեն մեկ ժամանակից, որ կներկայացնե թաթարների մողոլների մասին, որովհետև մինչ այսօր դա ամենեն կարևոր դվյալներեն մեկն է։ Վերջին թակավորական ընտանիքը Գիլիգիո Լուսենյաններն են, որ ընդհանրապես հայ չեն։ Ասոն կան թակավորությունը գարնեն Ամուսնուճան Արիտոտ, ասոն ֆրանսիացի էին։ Եվ առաջինը Կուկա Կոնստանտին, երբ իրենք Խաչատրիներու հետ միասին այդ շրջանը Կուկա միջին արևելքի, կստեղծվի Գիբրոսի թակավորությունը, կստեղծվի Երուսաղեմի թակավորությունը եւ վերջը հայկական թակավորությունը։ Ու հաճախ այս երեքը մեկ անձ գառնե այս դեպքում Լուսինյանները։ Լուսինյանները բայց իրենց ամենեն կարևոր անձը, ասիլ երկում չորոտը, այսի կուզեի ասա, այս պերիոդի մեջ, այս շրջանն է, որ Գիլիգիո Հայաստանը, որ իր ավելի եվրոպային մոդելը, թե մշակույթով, թե սովորություններով, թե իրենց զինանշաններով, հակուսներով, իրենց պայմաններով արդյոք, այս շրջանը, որ բոլոր հայերը իհարկե բարոն եւ կոնդ կդառնան, իսկ Լուսինյաների ամենեն հայտնի ազնվորությունը իրականության մեջ ամենեն մեծ քեշությունը ռավ խաչա գիրերուն, որովհետեւ երբ Երուսաղեմի իրեն ցանկն էր, շատ անիմաս պատերազմ նրա ոչ պատրաստ Սավաթինի դեմ, որ իրենց ամենեն արաբների զորավոր գեներալներն էր, եւ բարդվեցավ շատ ահավոր ձևով, ինքը գերի բռնվեցավ, զինվորները արդեն իրեն զենքերը դահացնեն, եւ ակե վերջը վերջին թակավորը, ինչպես գիտեք, Լևոն 5-րդն է, որ շատ հայտնի է, հայերս միշտ ասում մասին գոհոսին, որ Ֆրանսիայի Սանդենի եկեղեցում գեցած է։ Ուրեմն այստեղ մենք խոսեցինք տարբեր երկրների մասին, պետք է եւ խոսենք Խաչատրիներու մասին։ Խաչատրիները շատ կարևոր թե ունեցած են, թե մշակույթի, թե ճարտարապետության մեջ Գիլիգիո։ Ինչու, որովհետև առաջին արշավը երբ որ եղավ, նախ եւ առաջ բոլոր զորքը ոտքով եկավ, այսինքն հողի վրա քայլելով մինչև եկավ մինչև Կոնստանտինոպոլ, վերջը շատ դժվարությամբ անցան ժողովրդական ճշտամի Սելջուկների հողերով, մինչև հասան ու որ հայերը հազիվ տեղավորված էին, 20-30 տարի է նոր եկած էին, իրենք շատ ծանոթ չէին, բայց առաջին ազգն էր, որ քրիստոնյա էր, եւ շատ հանդարտվեցան, որ քրիստոնյա զորքը եկել է իրենց օգնելու։ Ուրեմն առաջին ամենևոր շատ լավ գաբեր հաստատվեցան խաչակիրներուն հետ, հետո տարիներու ընթացքում սկսան ավելի ճշտամանալ իհարկե։ Բայց այս ճամփան մոդելը շատ յուրահատուկ է, որտեղ աստեղ մեկ հատ այսպես ոչված Գիլիգիո թուրերը կան այս շրջանում, ռուսալերի մեջտեղ են դասնի, ինչպես կտեսնակ, ասում են ռուսալերը կան ճիշտ ասում մեջտեղ են, եւ այսօր առանց է,
Եվ միակ ճամփարը, ուրեմն այստեղ եթե դու գվաշտանեիր, արդեն Անատոլիա ին չէի գնալ մեկը դեպի Գիլիկիա մտնալ, եթե աշ ճամփեր բաներ։ Խաչակիրները, երբ որ արդեն ճամփեր սովորեցան, երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ արդեն իրենց ավելի ծեռնդու էր եւ ավելի արագ եւ ավելի քիչ վտանգավոր ջուրով ծովով ճամփորդեր։ Բայց ասոն կարնոր են գիպրոս կուկային և աշրջանը լեծուն նավահանքիսներ ընլալով, լեծուն գապեր գստեցվե արդեն գիլիկյո հայերի է։ Բնականաբար իրենք աստեղ դրեց գազմեցին դարպեր եվրոպական իշխանություններ, բայց վերջի վերջորով խոլորն ամ մեջտելից գնացին, ու ինչու ասի գսեմ, որովհետև չորս կարևոր ուժեր գիլիկյո շրջապատ եղածեն, Եվ վերջի վերջո ասոցպեմ միան մամլուկները մնացին, որ 1378 թվականին արդեն Սիսը կրավելով իշխանությունն ամեջտեղից գնաց։ Բյուզանդացիները նախքան 1453-ի որ Կոստանդինոպոլը ավերվեց, արդեն գործած էին լման Թուրքիայի հիմնական թերագծի, նացել էր միան Կոստանդինոպոլը, քիչ միան Մոնաստար և քիչ մի Բուլգարիա։ Եվ ռոմացիները Ակրայի դեպքից հետո որ եղավ 13-րդ տարի վերջ-վերջին 1291 թվին, եթե չեմ սխալվում, արդեն ատ թվականից, այսինքն ասենք 13-րդ տարից, արդեն եվրոպացիների չգային, բյուզանդացիների չգային, իսկ իլխանները, որոնք հայերը փոքելիպես ռիսկ գրած էին սրով, ասոնք մեծի բարեկան գտան, առոք ան իսլամ դարձան, վերջ-վերջո 14-րդ տարի մեջտան իրենք ամավորվեցան, հայերը մնացին մենակ։ Այնտեղ արդեն մնաց մի այն ճշնամին, որոնք մամլուկներն էին և բնականաբար արդեն իրենք գործուցինք այդ իրականությունը։ Այստեղ դարիների ընթացքում լեցուն փաստեր կան ցույց տալու, թե ինչպես այս բոլոր օրինակը մնաց հետու թագավորի տնամը գրված է թե արաբերենով, թե հայերենով։ Պարզապես հունդուրական գաղերը շատ ուժեղ եղած են այդ չորս ժողովրդի հետ։ Այստեղ գտնություն եմ Ակրան, որովհետև Վահեն ձեզ հարցուց ուր է Ակրան, Ակրան այսօր եկեպար է Իսրայել է միջանոց, բայց սա վերջին խաչագիրներու, վերջին պերթներ, վերջին ամրոցներ, որ 1298 թվականին երբ նա մեջտեղից գնաց արտերկրցան անակրավել, այն օրվանից այլևս եվրոպացի չմնաց այդ շրջանի մեջ, արդեն դարձավ նա մամլուկների թագավորությունը, Եվ իհարկե սա Կոստանդինոպոլն է 1451 թվականից։ Այս թվականին արդեն Սալադինը, որ իր բերդերից մեկն է, դարձավ իրական այդ շրջանի հիմնական ուժը, և իրենք դարձան այս բոլոր շրջանը ներս բերել մամլուկներու գայսության մեջ։ Սա իրականության մեջ շատ երկար չդրեց, որոնք ոսմանները ասոնց ապրացին։ Բայց ուրեմն զարմանալի չէ, վերջինը չոք իշտ մնալ երկու պարան ժամանակության մասին մի խոսին չէ, զարմանալի չէ, այս ահավոր տրության մեջ, երբ ժամանակության մասին խոսին աշրջանի, բոլորը պետք են, մարդը ապրելու ավելի պրոբլեմ ունի, քան որևէ ուրիշ բանի։ Ուրեմն հիմնականում ասոր համարի, երբ մենք իրիկյոր ժամանակության մասին բերմը պամը կլսես, 90%-ը պերթերու մասին է։ Անիշ, որ մենք հստակ գիտենք, այսի արդեն անկասկած, երևի 100-ից ավել բերդ կա, բայց 75-ը չափագծված է, այս մինք գիտենք, փաստված է։ Պետք է ասեմ, որ այս 75-ին մոտավորապես կեսը իրական զրոյեն սարքված հայկական շինություններ են, մյուսները եղած են կամ հռոմեացիներից մնացած, կամ արաբներից մնացած, կամ բյուզանդացիներից մնացած, կամ խաչագիրների միջոցով սարքված, բայց հայերի վերջը արվելով մեծրած, ավելի ապահով դարձրած և ավելի տեղեկացրած վիճակում։ Դարբեր քարտեզներ կան, որ կցուցում են այդ շրջանի հուշարձանները։ Բայց չմոռանաք, որ ամրոց և այսպես ասած զինվորական ապահով շենքեր պատրաստելու մեջ հայերը արդեն ունեին երկար փորձառություն, ոնց սկսեցին սարքել, արդեն սա վանն էին միջանգոց, տարբեր արդեն Հայաստանում ծանոթ է, և սա շատ
in each other typical or Yergu Batka, or the Yergu Aritka, symbol Chan Tem Tagar Kort, symbol Nerudem by Kavanu, make as Yergu, Badru Mecha Ansmaga or Yerotagan, Noren Abahovuchumre. Uremi get a Haigagan. Ամրոս ներնային կանիշ, որ ապեր, ինչ տարպեր տեղերում Հայաստանում կողջուն ունի, արդեն բավականին փորձառություն գար։ Մեր պարալգավոր հայկական ճանրարոտության մեջ բավականին յուրահատուկ է, լեցուն վանքեր գիսապերթային հատկություն ունեին և ասոնք ունեին իրենց պահպանողական հարմարությունները։ Միայն թե ասել ախլավ է շատ գեղեցիկ միջարով նկարներով մեջը, պիտի այստեղ մեկ բան զարբերությունը նշվի։ Բոլոր աշխենքերը, որ մենք ես հիմա ձեզ ցուցուցի Հայաստանի մեջ, հիմնականում սակված էին փոքր թշնամիներու դեմ պաշտպանվելու, այսինքն մեծ զորքի թիմած չէր ոչ մեկը գրնար ինքս ինքը ապահովել, կամ այս նորեն ախլավ է սա, այո, եթե ասենք մի 102 առակի հարձավում մգնեին, պամ մգնեին, վերջը չեին գրնարներ ստունդեր, ուզես չուզես կգնային, բայց եթե իրական մեր ծոր կուգալ, ինչպես նողոնները կամ վերջը հանակները, այս շենքերը բադրաշ չեին ատ ոջով սանց պաշպանելու որ ընդհանրապես գետնի վրայի մնալով մեկ կողմը գիտեք ծոր է գսարկվել, մյուս մասը արդեն ամբողջի բադերը գսարկվել։ Առաջի անգամը լալով բոլոր քարերը նրբադաշ, թե դուրս են, թե ներս են և լիքը փաներով, դեկորներով և նկարչություն փաներով, այսինքն քարերով և որմնակրերով։ Մի դեպքում որ անցյալում բոլոր այս շենքեր եղել են ավելի գոբի, ավելի պրատիկ ձևով, պրագմատիկ ձևով շենք սարկած են պաշտպանելու համար, այնի մեջ արդեն սիմբոլը կա, կեղեցկություն, այսինքն հարստությունն է, որ ինքս ինքը գծություն է։ Երկրորդ բանը, որ պետք է նշվի ամրոցների մեջ, նաև աս բոլոր գիսագլոր գառույցները հիմնականում լիքն էին, լեցուն են, այսինքն բարակ սենյակ չգար մեջը, և գսարկվեր ոչ թե հատուկ ֆունկցիաներ ինքը, այլ գսարկվեր բադը ավելի ամուր պահելու համար։ Իսկ արդեն Անիում մենք ունենք աշտարակները, որը արդեն թե սենյակն են գալ առաջի հարկը, երկրորդ հարկը, երրորդ բերիցալ զինվորները գրնային պաշտպաններ ու գրագեր ներքև։ Այստեղ ցույց կտամ, թե իմիջիալով այս հովազն է, որ երբ որ թուրքերը վերջերս վերականգնումը գրեին, ասիան գորատ։ Հիմա երբ կխոսենք ես ուզեմ աստել, սա մի քիչ փոքրացնել, որովհետև այս ներքևը գտեսնեք բոլորի համոնը, որովհետև այնքան շատ է չեն գրնալ մեկ-մեկ բոլորի վրա կենտրոնանալ, բայց ուզեմ ասել, որ նաև շատ յուրահատուկ ձևով գտեսնեք լիքը բնությունից օգտվելով ռազմական գառույցը, համարյա ամեն դեր կտեսնանք, և ճամփան և թշնամու մոտեցումը արդեն աս սարերի վրա բնականաբար ավելի դժվար էր, և իմիջիալով ասենք կտեսնանք, որ անկուր որ չկար, իրենք կստեղծեին, այսինքն եթե բնական սար չկար, իրենք բլուրը վիշտինային, որ բլուրի վրա ալա և ավելի գրնա վերեն ներքև թշնամու պաշտպանել։ Այստեղ կտեսնեք ճիշտ հայկական վարպետների ձեռքի գործը։ Իմիջիալով այսօր մասին շատ կխոսվե, որ եվրոպացիները երբ եկան տեսան իրենք էլ իրենց ասենք մշակույթը բերելով, լեցուն բան սորվեցան հայ ամրոցների ճարտարապետությունեն և վերադառնալով Եվրոպա, մաս նրաբերաբար Ֆրանսիա և Անգլիա, բավականին մանրամասնություններ աստկե սորված են։ Պիտեսեմ, որ երկուքն ակա, այսինքն թե հայերը իրենց մեզ սորվեցան, թե իրենք կա, որովհետև իրենք կալի փոփերին լեցուն բաներ ավելցուցին, բայց մենք այս սրբադաշ քարերում վրա շատ կտեսնակ հայերի վարպետների նշանները, որ օրինակի համար ոչ հայկական
ամրոցներում էր կամ ռազմական ուրիշ շենքերի մեջ են այդ շրջաններում։ Այսի Մարաշի շրջանն է, հիմա Քիշվա վրա ենք աստեմ Մարաշի եկեղեցիները մեկը, ու գտնենք կա ասոնց մեջը, իհարկե եւ եկեղեցիները, ասոնց մասին քիչ վերջը մի քանի տարով գանձատարնա։ Լապոն հետումյանների բաբական, այսինքն իրենց ամրոցներ, բայց վերջը երբ որ արդեն ամուսնացան թագավորություն եղավ, կամաց-կամաց անցան դեպի մյուս քաղաքները։ Յուրահատուկ բարերեն մեկը, որ այստեղ դժվարակ նաև ինչ դժվարությամբ պետք է գրնային մյուսները մոտենալի միջանց, նաև աստեղ բավականին սրբատաշ, բավականին նուր աշխատանքներ կան, բարդ գառույցներ, բայց առաջին անգամվա համար հայկական ճարտարապետության մեջ մենք ունենանք երկու տեսակ ամրոց, մեկը ձովային, մեկը հողի մեջ, որովհետև երբ արդեն հայերը ունեին աս նավահանգիստները, նավահանգիստները ճամփան էին Մետաքսի ճամփայով տարբեր ապրանքներ, այսինքն կամ հողի վրայով կկային վերջը այս շրջանը, եւ Այասի նավահանգիստը ամենեն կարևոր նավահանգիստներ մեկն էր, որ Մարկո Պոլոն օրինակի համար ինչ 1271 թվականին Այաս քիչնը Այասի վրայով վերջը գշարունակի իր ճամփեն դեպի Չինաստան։ Ուրեմն այս շրջանը ուներ իր ջրի վրայի, ձովի վրայի նավահանգիստ բերդը եւ ուներ իր ամրոցը արդեն հողի վրա։ Սա հին հռոմեական քաղաք էր, լավ ճանաչված, եւ ուներ իր մեջ, ասենք նորեն, հողի եւ ձովի ամրոցներ։ Այս նմանատիպ բան մենք շատ տեսնենք, սա ռոմկալան է, ռոմհալա դարբեր բաներով որ կսպեր, որ 850 տարի օրինակ համար գաթոլ կոսանանը հոսեր, եւ բավականին մեծ տարածքով, այսինքն ինքը կապուտ էր բուներով, ռազմական իր եւ եկեղեցական կառույցներով մինչ այսօրս, եւ իմիջիալոց քիչ տեղերն է, որովհետեւ թուրքերի մեծավոր դստեր ռոմկալա դեսակը հայերին շատ չէին գաբել, ավելի ռոմեացիներին գաբեն, ասեն լավ է, տուրիստական դեղը մարդիկ կերտան սովասի լավ է։ Նման դարբեր ամրոցներ այդ շրջանի մեջ շատ բարդ գծագիրներով եւ շինարարություններով մենք լեցուն այդ շրջանում գտնեցնենք։ Ասոսմ է ամենեն կարևորները մեկը Գորիկոսն է, որ նորեն չուլի վրա այդ զդի գծիմն է, բայց շատ պատմության մեջ շատ կարևոր եղած է, եւ կարևոր է նշել, որ ասոնք շատ համարյա բոլորը ունեն հայ գրություններ, որ արդեն անգասկած է, որ սրանք հայական շենքեր են եւ ոչ թե ասենքա հայերը, այս նկարը շատ կստերեմ ռոմանտիկ նկար է մոտ։ Ուրեմն ամենեն մեջ շենքեր են մեկը, անանունն է, այսօր մամուրեկս են, որ ինքը հսկայական նորեն պերտը է, շատ ռազմական նորեն, մեկ գողմը ջուրի վրա, մեկ գողմը հողի վրա, եւ ինչպես կտեսնեք, թագավորական իսկական մեծ կառույցներ էին։ Հարցը հիմա այստեղ մենք կխոսենք, որ այս շենքերին մեջ, այսքան տարբեր ռազմական շենքեր գծություն են, նորեն այստեղ հայկական գրություններ տարբեր շենքերում վրա, բայց արդյոք այդտեղ բացի ռազմական շենք ուրիշ բան չի գա, ինչպես կնարճվի, բայց այստեղ պետք է բանը հասկանալ։ Նախ եւ առաջ այդ շրջանում հիմնականում գոյություն ուներ 4 մեծ քաղաք։ Ուրեմն եկեղեցիները, քաղաքի եկեղեցին, այդ 4 եկեղեցի, այդքան ժողովուրդ չկա։ Ինչ ժողովուրդ Գաբրիել Պերտերի մեջ սահմանափակ էր դա արդեն։ Ուրեմն ամրոցների մեջ, Պերտերի մեջ գա բզդի եկեղեցի մեջ իրենց համար, իսկ մեծ եկեղեցի ընդհանրապես 4 քաղաքով ոչ ավել։ Սարմը գայ միջանոց, որ որտեղ ինչ եկեղեցի կա։ Այս եթե նայեք, բան մեկ մեջ պիտի որ այնացնեմ, բայց լիքը դվյալներ կան Աստվածին։ Ինչու մենք չենք տեսնել, որով չկան այլևս, կամ քանդված են, կամ փոխված են, առոր համար ուսումնասիրելը համարյա անգարելի դարձած, չէ՞ ուսը դժվարությունը, բայց արդեն դժվար է, կամ չկա արդեն։ Օրինակի համար, այս եկեղեցիներ մեկը
անավարսայոն մեր այս մնացել է այսօր։ Դաս, այսինքը հիմա ուրիշ բան չի գա։ Իսկ այն եկեղեցիները, որ բերդերի մեջ էին, արդեն փոքր բերդեր էին, ավելի փոքր կառույցներ էին, և ասը, որ մենք այսօր կտեսնանք այս եկեղեցիները։ Հիմա օրինակը Մարսիսը, որ շատ կարևոր դեր ուներ և ուներ հսկայական գաթողական ուսանիստը, ուներ եւս մեծ եկեղեցին, դա արդեն գա և չափագրված է։ Այստեղ միայն կարևորը հիշեմ, որ մենք երկու հիմնական եկեղեցական հատակագիծ կա։ Մեկ անգոր եկեղեցին խորանը քառակուսի մեջ ներգարվի, այսինքն խորանը դուրս չեններ, չեներ դուրս են։ Այս տիպոլոգիան շատ կա, ավելի թերևս, քան թե հագարակ տարբերակը։ Եվ այս եկեղեցին երկար բավականին լուրեր, դերակություններ դան ասոր մասին, Սիսիլ եկեղեցի, որ հիմնական կաթողիկոսանիստ էր, ուներ կաթողիկոսի աթոռը, շատ թագավորական խորան, բայց այսօր ասե մնացել։ Բանոր համար շատ դժվար է, որ ով հիմա ասի դխուր նգաներ դիցությունյակ, որովհետև լեցուն հիմա ասի փոքրացությությությությությու իչվով, որ ներքևը դտեսնակ Սավորնեկյան Ադալյան է, Սամարյացել է, որ եմ իճանոց սարկեցին, Թարսուսը, որ ամենեն մեծ հայկական համայքներին մեկը ելել է, շատ մեծ կարևոր եկեղեցին ունեցել է, իհարկե քանդած են, կովը մինարետ մտրած են, և չնայած, որ մեջը թերևս հայկական կրություն կա, սա մզգիտ է դարձել։ Դեսակ նորան կոհեմ կորասկանը մնացել է, բայց լեցուն ուրիշ, օրինակյանը Մերսինի եկեղեցին այլ չկա, ուրիշ եկեղեցիներ, որ շրջապատում կային, մի քանիսը մնացել են, սա մնացել է Սուրբ Պետրոսն է, Պողոսն է, և հիմա այստեղ մենք տեսնում ենք, օրինակյանը Մերսինի եկեղեցին, բայց Հաջենի եկեղեցին, որ շատ մեծ եկեղեցի էր դպրոցով, բանկով, մի քանի, ասենք, արդեն 1909 թվականին մնացել էր արդեն սա, իսկ այսօր հիմնականում սա է մնացել։ Դրա համար էլ այսօր եկեղեցին շատ դժվար է մարդկանց, այսինքն ուսումնասիրել կամ տնտրել։ Որոշ եկեղեցիներ դեռևս գոյություն ունին, ասի այն թաբն է, բնորեն փոխված մզգիթի, Ադանայի եկեղեցին, որ բոլոր սրբադաշ քարերը վրայեն հալած են և ուրիշ շենքերի վրա օգտագործած են, բայց օրինակը Մարգեսարիա մնացել է, Դիարբեկիր որոշ չափով մնացել է, Ուրֆայի հայկական եկեղեցին, որը ասի պարների միջալոց, պրոտեստան եկեղեցին Ուրֆայի, և այստեղ երկրորդ տիպոլոգիան այն է, որ ընդհանրապես տուն խորանը գտեսնած, ոչ թե ներառված քառակուսի մեջ, այլ գիսաբլոր կամ պոլիգոնալ վիճակում։ Այս նմանատիպ շենքերը մենք կտեսնենք հիմնականում ամբոստերեն պերտերեն ներս, ասել այսօր մասին է հիմնական խոսքը, և այսօր տարբեր նմուշները բավականին կան։ Ինչ մնացել է, ասենք, դուներից կամ բալատներից։ Միակ բալատը, որ ես գիտեմ, սա Սիսի թագավորի բալատի մասն է, որ ասի է մնացել։ Երկու-երեք մեծ ամրոցներում գոյություն ունեն այսպես կոչված The Great Hall, մեծ սենյակը, որովհետև հոնք բարգելու համար գրլար երկու-երեք սենյակ տեղ թագուի համար կամ թագավորի համար, բայց հիմնական ժողովուրդը գաբրեր, գուդեր, գխորտակցեր, գխոսեր մեկ սենյակի մեջ, և այս սենյակները որոշ չափով գոյություն ունեն, և մենք գիտենք, ասի Լանդրոնին է օրինակի համար, որ իմիջալոց համարյա նույնը է բոլոր եվրոպական սովորությունների մեջ, Հայաստանից շատ դերեկություն չունենք նախկան գիլիգիո մեջ, թե ինչպես եղան է, չի բացատրվել, որ սա իհարկե տեսակն է եվրոպայեն մենք գերեզմանք քաղաց ունենք։ Դուները, որ գոյություն ունեին, չմոռնակ, որ մասը դուներ արդեն քանդված էին, արդեն մանուկների ժամանակ, բայց անգեյետ գնար, օրինակ եմ ասի մնացած է, ասի հրոմ կալան են օրեն, բայց մյուս բաները, այն ինչ-որ մնացած է, կտեսնակ դերերը, որ հայկական բնակարաններ են,
եւ ինչպես միշտ ունեին քար, որ դսեր այս տունը սարքվեցավ դերով մեջ, դեր մանվել, դեր բարապետ ինչ-ինչ այս թվականին, չէ՞։ Հիմա ասում բոլորը համված են, հիմա շատ դժվար է մեկ-մեկ հասկանալ, հիմա այստեղ հասկանաս, որ միշտ դրված չէ։ Եվ ասում գիտենք, որ հայկական բնակարաններ էին, իհարկե դային եւ լեցուն բաղնիկներ, ջրվեժներ, լողանալու դերը, ջուրախբյուրներ, որ այլևս գոյություն չունեն։ Վահեմ ձե արդեն ճիշտ նշման կուտա, ուրեմն երկու պարով գուզեմ մեկ գետի վրա կենտրոնանալ և ասորմե խոսքս վերջացնեմ, որովհետև երբ այս 300 տարվա ընթացքին, որ իրականության մեջ մենք ունեցած ենք մեկ միախումված թակավորություն, այս շրջանի մեջ բոլոր հայկական մշակութային գաղափարները, գոթողները բախտանված են գիլիգիո հայերի միջոցով։ Այսինքն հակառակ, որ մայր Հայաստանում շատ քիչ բան կբադահեր, թե ճարտարապետության, թե քաղաքականության, թե ինչո՞վ, գիլիգիո մեջ շատ ավելի զարգացած է։ Այսինքն հայերը միգեր դրնակսել, որ հայերի մշակույթը փրկվեց, գիլիգիո թակավորության է միջավ պատճառը, որտեղ այդ 300 տարին, որ հայերը ահավոր վատվիճակում էին, արդեն արաբական աշավակները, վերջը սելջուկները, վերջը մոնղոլները, ընդգերջնալ բարսիկներն ու ոսմանները, որ իրենք պատերազմ էին, հայերը ահավոր վատվիճակի մեջ էին, իսկ գիլիգիո թակավորությունը, լինելով շատ հարուստ, լինելով մեծ գավերի մեջ Եվրոպայի հետ, գրծավ այդ իրականությունը պաշտպանել ու բախտանել ու ավելացնել։ Երկու բան մնաց վերջի վերջով, հիմա ասի մեկը կծություն է միարկե, որ Թորոս Ռոսլինն է, որ երևի հայկական մարանագարչության ամենակարևոր դեմքեր են, եթե ոչ ամենակարևորը, թե պուս անպայման ամենակարևորը են, մեկն է, որ ինքը հռոմկալակ ապրեր, երկար տարիներ հոն աշխատեցավ, ինքը դպրոց դրել, լեցուն ինքը աշակերտներ ունեցավ, որ իր մեջ երկը իրենք աշխատեցին, և անիշ որ մեզ մնաց այս մշակութային երկ, երկու բան է, անիշ որ ինչպես հիմա կտեսնենք այս տարբեր յուրահատու բարձրաստիճան կարևոր մինիատուրներով, երկրորդը այն է, որ հայերը երբ ծկեցին արդեն 1375 թվականին Գիրիգիան, ուր կացին, իրենց ամենին մեծ գաբերը Եվրոպան էր, և հայերի թողնան գաղութները, որ Եվրոպայի մեջ սկսեցավ ներառյալ Հոլանդիա, Ֆրանսիա, Իտալիա, վերջը բոլոր, այսինքն Ռումանիա ուրիշները, ունդերը գային հայեր անգի առաջ, Քրիմեա, բայց նոր մեծ շարժում եղավ, և չմանանակ, որ ասենք լեցուն գաբեր ունեին եվրոպացիների, թե կառավարական, թե քաղաքական, և թե մասնավորապես վաճառական, ուրեմն այդ գաբերը ստեղծելով իրենք ունեցան բավականին արդեն պատրաստ հող հայերու համար, որովհետև 100-150 տարի վերջը, երբ ոսմանական ու պարսկական պատերազմի երեսին, նորեն լեցուն հայեր կծկեն հայրենիքը, արդեն կգնան ուր, որ արդեն բարեկամները կամ հայությունը կամ գաղութը ու գոյությունը էր, ու գրնան այսպիսով ավելի երկար, ավելի հեշտ ձևով տեղավորվի ուղղակի։ Ես կարծեմ շատ խոսեցա, արդեն երևի սահմանապակեմ ինքս այս կանալով, եթե հարցեր ունեք, շատ սիրով, եթե գնամ կպատասխանեմ, եթե ոչ, փոխանցեմ, բայց։ Շատ շնորհակալ եմ։